Դերասանուհի Մարիամ Հովանիսյանը իր Instagram-յան էջում տեսանյութ էր հրապարակել, հարցնելով արդյոք իրեն կցանկանան իր հետևորդները տեսնել ֆիլմերում։ Տեսանյութը հատկանշական է նրանով, որ Մարիամը խոսում է խոցված կնոջ կերպարով։ Նա կարծես այդ դերը բավական լավ է կատարում։ Հիշեցնենք, որ Մարիամի և իրենից 21 տարով մեծ ամուսնու ամուսնությունը ամենակնարկվածն է համացանցում։ Հավելենք նաև, որ նրանք որդի ունեն։ Առաջարկում ենք դիտել հրապարակված հոլովակը և մի քանի այլ լուսանկար։ Прости, я люблю тебя, да, но я тебе не тряпка, я жена, твоя жена, и не смей так со мной, не смей так со мной поступать. Что, нельзя ударить? Нет, нельзя.